Առաջին շփոթը ցանկացած գործընթացի մասնակից դերակատարի մոտ։ Օրինակ, ԵԱՀԿ Մինսկի խմբի ցանկացած համանախագահ երկրում։ Հիմա այս մարդը ինչ է անում։ Այս մարդը ինչ-որ նոր կետից է գալիս, այս մարդը շարունակում է, ինչ-որ չի հասկացվում, էլի։ Ինչ ա ուզում այս Առավոտյան ուրիշ բան է, երեկոյան ուրիշ բան է, ինչ-որ չի հասկացվում։ Այսինքն սա առաջին մտցվող լուրջ շփոթն է։ Հիմա երկրորդ լուրջ շփոթը, որը մտցվում է այդ նույն ժամանակ, ես իրավասու չեմ բանակցել Ղարաբաղի փոխարեն, ուրեմն դրա ոչ մի իրավունքը չունեմ, այդտեղ հետո մի քիչ էլ թեման ջրի կանում է, ուրեմն ես ոչ հոգեբանական կապվածություն ունեմ, ոչ այդ բանով ծնվել եմ այնտեղ, ոչ ազգակցական, բարեկամական եւ այլն, ոչ էլ ինձ Արցախի ժողովուրդը ընտրել է, որ ես իրանց փոխարեն բանակցեմ, եւ հետեւաբար Արցախը պիտի վերադառնա բանակցային սեղան, ես պիտի բանակցեմ Հայաստանի փոխարեն, Արցախը պիտի բանակցի իր փոխարեն։ Հիմա ուշադիր եղեք, հատուկ եմ զույգերով ասում, որ շփոթը լրիվ պատկերացնելի լինի։ Որ այս նույն մարդը այս նույն ժամանակ զուգահեռաբար ասում է, մեր ու Արցախի մոտեցումները նույնական են անգամ դետալներում։